Հայերը միայն պետք է շախմատ խաղան հայտնի արտահայտությունը չի կորցնում իր արդիականությունը։ Ինտելեկտուալ խաղի սիրահարներն այսուհետ կարող են ցուցադրել իրենց շախմատային կարողությունները հենց փողոցում, իսկ ավելի կոնկրետ Մոսկվա կինոթատրոնի հարևանությամբ, որտեղ հսկայական շախմատ է տեղադրվել։ Շախմատի քարերի վրա անուններ փորագրելը, ամրությունը ստուգելու համար իրար վրա շպրտելը և դրանցով ֆուտբոլ խաղալը խստի վարգելվում է։ Հիշեք, ավելի լավ է մենք շախմատ խաղանք։ Սև ու սպիտակ խաղաքարերը իրար դեմ ու դիմաց են դրված։ Շախմատային տախտակի վրա խաղաքարերը անշարժ են, որովհետև խաղացողներ էլ դեռ չկան։ Շախմատային տախտակն ու խաղաքարերը դժվար ինքնակամ տեղաշարժվեն։ Նրանք նախ ծանր են, և հետո խաղատախտակը ամուր կառչած է հողին։ Ինտելեկտուալ խաղի սիրահարները ուրախանալու առիթ ունեն, որովհետև քաղաքի կենտրոնում և սրտում Մոսկվա կինոթատրոնի հարևանությամբ բացվել են նման շախմատի խաղատախտակ։ Կարող են գալ, լուսանկարվել և ինչու ոչ շախմատ խաղալ։ Շախմատային տպավորությունը, որի հաղթանակները և ինտելեկտուալ խաղի հանդեպսերը ստիպեցին, որ երևանցիները շախմատ խաղան ոտքի վրա առանց երկար բարակ մտածելու։ Քչերին կգտնես, որ ինտելեկտուալ խաղի սիրահար չեն և չեն հպարտանում հայ մարզիկների հաղթանակներով։ Քաղաքային կյանքին և առօրյային տրամաբանված քայլեր էին պակասում։ Շախմատը կա, ուրեմն թագավորը, թագուհին, նավակը և ձին մտածված քայլեր կանեն։ Տրամաբանող ազգի անունը և համբավը առարկայացված տեսքով որոշեցին պատրաստել երկու ընկերներ՝ Լևոն Համբարձումյանը և Դավիթ Գալոյանը։ Մտահաղացումը դեռ վաղուց ունեին։ Վերջին կաթիլը մտքերի ծովում եղավ այն, երբ տեսան, որ հարևան Վրաստանում իրենցից առաջ են ընկել։ Համատեղ ջանքերով և իրենց իսկ ղեկավարած Դիքսի կազմակերպության շնորհիվ սպիտակները հաղթեցին սևերին։ Մեր երկիրը ավելի մոտ է շախմատին, ինձ թվում է միակ երկիրն է, որտեղ պարտադիր դպրոցներում անցնում են, տենց որոշեցինք, որ ինչի՞ չէ, որ մեր քաղաքում էլ լինի, նամանավանդ որ մեր ինչով որ զբաղվում է Ձիքսի ստեղծագործական թիմը, թույլ տալիս է, որ պատրաստեն ինձ բաներ, որոնք շատ ամուր են ու թեթև։ Մենք ներկայացել ենք մի քանի տարբերակ, առաջարկներ, քաղաքապետանը ընտրեց այս տարբերակը, բայց այդ չի նշանակում, որ մենակ ստեղ։ Ու ինձ թվում է ստեղից սկսելու ենք ու շատ տեղեր կդրվի էլի։ Ցանկալի կլինի, որ բավականին շատ լինի քաղաքում նմանատիպ բաներ, որտեղ ինքը ինտելեկտուալ զբաղմունքի միջոց է։ Քաղաքի ինչ որ հատվածում շախմատ տեղադրելու և մտածող մարդկանց թիվն ավելացնելու համար նախագծի հեղինակներ Լևոնի և Դավիթը դիմեցին քաղաքապետարան։ Առաջարկը քննարկվեց և որոշվեց, որ քաղաքի հենց այս հատվածում են տրամաբանված քայլերը հաջորդելու մեկը մյուսին։ Հնարավոր է, որ նման խաղատախտակներ քաղաքի այլ հատվածներում էլ հայտնվեն։ Բացի մեր սրտի մայրաքաղաքը լինելուց, Երևանը նաև համարվում է շախմատային մայրաքաղաք, և վերջի մեր նվաճումները հուշում էին, որ քաղաքը երևի թե պետք է համալրվի նաև շախմատային կոլորիտ հաղորդող ինչ-որ ձևավորման տարրերով։ Շախմատի երկու սիրահարները բացումը ոտքի վրա արեցին, երկար մտածելու ժամանակ չունեին, հանդիսատեսը արագ կողմնորոշում էր պահանջում, իսկ երևանցիները և պատահական անցորդները ոգևորված շրջում էին շախմատի շուրջ բոլորը, երեխաները փոքր հասակից էին շախմատ խաղալ սովորում, քաղաքում հայտնված նորությանը նրանք առաջինը արձագանքեցին։ Այս պատրաստման աշխատանքներին ներկա եղել եմ, տեսել եմ ու դեռ այն ժամանակվանց միտքը ինձ շատ դուր եկել, հիմա շատ գեղեցիկ։ Երբ առաջի անգամ նայեցի, շատ հետաքրքրեց ու մոտեցա, որպեսի տեսնեմ ինչի համար ասա դասավորած։ Հետո որ երեխաները մեջը խաղում էին, ես իմ թորնիկին բերեցի, որ ինքը դասավորի ու ինքը ճիշտ դասավորեց այս շախմատը, որովհետև պապիկը իր հետ պարապում է։ Եսպես փայլուն, եսպես գեղեցիկ, ինքը շատ լավն է, շատ։ Թագավորը և թագուհին իրենց շքախմբով սպասում են պատահական անցորդներին, ոչ միայն նրանց լուսանկարներում հայտնվելու, այլև հնարավոր իրավիճակներից ճիշտ կոմբինացիաներով դուրս գալու համար։ Այս շաբաթվա համար այսքանը։ Մեզ հետաքրքրում են ոչ միայն կոնկրետ իրադարձությունները, այլև այն ամենը, ինչը խնամքով թաքցվում է։ Ես Անի Դաշյանն եմ, հետևեք Ֆայլ Պրոին, կհանդիպենք։